փետրվար ամսին առհասարակ փոխսալուցումներ տեղի չեն ունեցել։ Երբեք տեղի չի ունեցել, դուք կարող եք հետ գնալ, մենք բոլորս մեր հիշողությունը լարենք եւ կտեսնեք, որ փետրվար ամսին երբևէ չի տեղի ունեցել փոխսալուցում կամ ասֆալտապատում մի քանի պատճառներով, մի կողմից եղանակը եւ մյուս կողմից մեր շինարարական կազմակերպությունները ձմռան ամիսներին մինչեւ փետրվարի վերջ սկսում են վերազինում իրենց ասֆալտի գործարաններում։ Եվ այդ վերազինումը իրենք այնպես են հաշվարկում, որ ավարտվի մարտի 1-ից մինչև մարտի 10 ընկած ժամանակահատվածում, որն էլ իր հերթին ենթադրում է, որ եղանակային պայմանները կբարելավեն եւ իրենք իրականացնեն ասֆալտապատում։ Սա ուղղակի այս ֆորս մաժորային իրավիճակում, որը որ մենք ունեցանք, կրկնում եմ, եղանակային պայմաններից ելնելով, առատ ձյան հետևանքով եւ նաեւ մեծ քանակի աղ ու ավազով մշակման հետևանքով մենք ուղղակի խնդրանքի կարգով մեկ շինարար կարողացել է վերակառուցել իր գործարանը, աշխատացնել, որտեղ որ մյուս շինարարները իրենից օգտվում են ասֆալտ գնելով, եւ եթե չեմ սխալվում, երկու օր առաջ նոր երկրորդ գործարանն է սկսել գործել, այսինքն մենք իրականության մեջ գործել ենք ֆորս մաժորային իրավիճակում եւ տվել ենք հրատապ լուծումներ, որպեսզի կարողանանք դուրս գալ այս իրավիճակից, որը որ մենք ինքներս նույնպես նկատել ենք եւ բնականաբար մեզ համար եղել է առաջնահերթություն։